Այսօր պիտի գնալ փայտավաքելու, ասաց մայրաշն իր քոթոթին։ Գիտեմ, գիտեմ, հա գիտեմ, այնքան ասացիր գիտեմ, մինչև գազաններն անունը դրեցին գիտեմ, գիտեմ մայրիկ, ասաց քոթոթը։ Ու մայր ու քոթոթ ճանապարհ ընկան, տեսնում ես մրթունների բույնը, գիտեմ, տանձին ծառը, գիտեմ մայրիկ, իսկ այն փչակը տեսնում ես, գիտես ով է այնտեղ ապրում, գիտեմ ոչ ոք, ասաց գիտեմիկը և սկսեց ծառը բարձրանալ։ Ինչ ես անում խաղալու ժամանակ, չկա, գիտեմ, ես միայն ուզում եմ տեսնել այս փչակը, փչակում կտեղավորվեմ, այս ձմեռ այստեղ անցկացնեմ, կարծում եմ այս փչակը շատ մեծ պիտի լինի, ոնց կարող է բարակ ծառի վրա մեծ խոր փչակ լինի, խելքի տոպրա, գիտեմ, ասաց քոթոթը և շարունակեց բարձրանալ։ Մի քիչ է մնացել հասնել բնին, մեկ էլ բնից մի օձ դուրս եկավ, չարությամբ նայեց գիտեմիկին, ֆշացրեց ու գլուխը ետ գցեց, գիտեմիկը հեվալով իջավ ծառից ցած, օձ է փչակում, օձ, հա ես գիտեի, որ օձերը փչակում են ապրում, մայր արջը սկսեց քաղ քաղ ծիծաղել, օձերը փչակում չեն ապրում, գիտեմիկ, այդ ֆշացնողը փչակի տերն էր, ուրեմն օձը կերել է թռչունին, նրան պատշել է պետք, նրան փչակից վրանդել է պետք, ոնց էլ ֆշացնում էր, այդ ֆշացնողը փչակի տերն էր, ես քո ասացներից գլուխ չեմ անում, ասում ես օձերը փչակում չեն ապրում, գիտեմիկ, բայց ինչու չես ասում գիտեմ, դե ես գիտեմ, լավ, արիր այս թեփի հետևում պահկվենք, հետո կտեսնես, որ չգիտես, մայր ու քոթոթ մտան ծառի հետևը, մեկ էլ տեսավ, որ փչակից դուրս եկավ մի թռչուն ու թռավ գնաց, հիմա զարմանքից կմեռնեմ, օձն ու թռչունը փչակում միասին են ապրում, մայր աղջը ծիծաղեց, այդտեղ ոչ մի օձ էլ չկար, քո վրա քեզ վրա հենց ֆշացնողը այդ թռչունն էր, ամեն թռչուն թշնամիներից պաշտպանելու մի ձև ունի, այդ թռչունն էլ այդպես է պաշտպանում, վիզը ձգում է, երկարացնում է ու ֆշացնում, ճիշտ ու ճիշտ օձի պես, ոչ թշնամիները վախենան ու փախչեն, մայրիկ, բայց դրա համար են նրան կոչում են վիզգցուկ, վիզգցուկ այդ ինչ անուն է, այո, իր սովորության համար նրան այդպես են կոչում, վիզգցուկ, ճիշտ այդպես ինչպես ես գիտեմիկ են ասում, մայրիկ, բայց ես թռչունների թշնամի, ինչ որ վիզգցուկը ինչու էր ուզում ինձանից պաշտպանվել, բայց նա ինչ իմանա, որ մենակ ուզում էր նու իր փչակի մեծությունը տեսնել, լավ, արի գնանք, մենք դեռ փայլ պիտի հավաքենք, իսկ վիզգցուկի մասին վստահ կարող ես ասել գիտեմ, երեխաներ, գիտեք, ես էլ չգիտեի վիզգցուկի մասին, այս հեքիաթից իմացա, երևի դուք էլ չգիտեք, իսկ հիմա մենք էլ արդյունքի պես վստահ կարող ենք ասել գիտեմ, բարի գիշեր։Get up out of me, it has to be
Gişer ayı.